հարց համար 14 կառավարության որոշման նախագիծը ծառայական պարտականությունների կատարելու ժամանակ կամ զինվորական ծառայության ընթացքում զոհված զինծառայողի ընտանիքին դրամական աջակցություն տալու կարգը և դրամական աջակցության չափերը զինվորական ծառայության ժամանակ զոհված զինծառայողների ուղարկավորության գերեզմանների բարեկարգման տապանակարերի պատրաստման և տեղադրման հետ կապված ծախսերը Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցների հաշվին հատուցելու կարգը և չափերը հաշմանդամության զինվորական կենսաթոշակի իրավունք ունեցող նախկին զինծառայողների ծառայության ընթացքում զոհված մահացած զինծառայողների ընտանիքների անդամներին տրվող միանվագ դրամական օգնության չափը, վճարման կարգը և պայմանները սահմանելու, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության կառավարության 1997 թվականի օգոստոսի 18-ի համար 341 որոշումն ուժը կորցրած ճանաչելու մասին ՀՀ կառավարության որոշման նախագիծ, զեկուցող պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյան, խնդրեմ պարոն Տոնոյան։ Ներկայացնում պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման է ներկայացվում կառավարության որոշման նախագիծը, որի ընդունումը պայմանավորված է զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի պահանջների համաձայն համապատասխան կարգավիճակ ունեցող անձանց դրամական աջակցության, դրամական օգնության և ծախսերի հատուցման չափերը և դրանց տրամադրման գործընթացը կարգավորելու անհրաժեշտությամբ։ Կարգավորվող հարաբերությունները նախատեսված են եղել նաև նախկին զինծառայողների և նրանց ընտանիքների անդամների սոցիալական ապահովության մասին օրենքով և դրա հիման վրա գործող կառավարության համապատասխան որոշումներով։ Համապատասխան գումարների չափերը փոփոխություններ չեն կրել, առավել մանրամասնացվել և պարզեցվել է դրամական աջակցության, դրամական օգնության և ծախսերի հատուցման տրամադրման գործընթացը։ Որոշման նախագիծը համաձայնեցվել է շահագրգիռ պետական մարմինների հետ, ինչպես նաև հավանության է արժանացել նախարարական պետաիրավական կոմիտեի նիստում։ Խնդրում եմ ընդունել որոշման նախագիծը։ Շնորհակալություն, հարցեր։ Պարոն Տոնոյան, ես կարծում եմ, որ արժե, որ մենք նաև տեղեկացնենք ի վերջո այն քննարկումների մասին, որ այս որոշման հետ կապ չունի, բայց մենք քննարկել ենք և ըստ էության դեֆակտո որոշումը կայացված է և մնում է դե յուրե այն կայացնել, խոսքը Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զոհված կամ հաշմանդամություն ստացած անձանց և նրանց հարազատներին հատուցելու մասին, օրենքի նախագծի մասին է, դա հանրության շրջանում հայտնի է որպես 1000 դրամների մասին օրենք, դուք գիտեք, որ ընթացիկ կարգով նախատեսվում էր, որ այդ մեխանիզմի շահառու են համարվում 2017 թվականի հունվարի 1-ից հետո տեղի ունեցած դեպքերով զոհված կամ հաշմանդամություն ստացած անձին կամ նրանց հարազատները։ Մենք պաշտպանության նախարարության հետ համատեղ քննարկեցինք և պարզվեց, որ այսինքն քննարկեցինք հնարավորությունը և պարզեցինք, որ կա հնարավորություն, որ այդ ամսաթիվը 2 տարով ետ տանել և ըստ այդմ օրենսդրական կարգավորումը կտարածվի 15-16, 17, այսինքն 15 թվի հունվարի 1-ից հետո տեղի ունեցած դեպքերի վրա, պարոն Տոնոյան, խնդրում եմ ավելի մանրամասն տեղեկություն տալ այդ մասին։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այսօր ժամը 15:00-ին կայանալու է նշված հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նիստ։ Նիստի օրակարգում ներառված է 2015-2016 թվականների ընթացքում սահմանված չափանիշներին համապատասխան նախկին զինծառայողներին շահառու ճանաչելու վերաբերյալ հարցը։ Ընդհանուր առմամբ նշված գործընթացի շահառուներ կարող են դառնալ 183 զոհվածի ընտանիք և զին հաշմանդամ, այդ թվում 156 ընտանիք և 27 զին հաշմանդամ։ 2016 թվականին զոհված, ես ավելավ այլ վիճակագրություն։ Հա, չէ, այստեղ կարծում եմ մի հատ նուրբ կապահ կա, որ նաև այս օրենքի քննարկումների ժամանակ շատ մեծ քննարկումներ եղա, որ
ապրիլյան պատերազմի զոհերը, տուժածները այս օրենքի շահառու չէին համարվում, մենք այսպիսով կլուծենք այդ հարցը, և կարծում եմ սա կարևոր որոշում է։ Իմիջայլոց, պարոն Անանյան, ես նաև այս հարցի քննարկման համատեքստում ինձ տեղեկանք են տվել, որ կան ոչ անհայտ ընկերություններ, որոնք այդ վճարումները չեն կատարում կամ պարտքեր ունեն։ Ես այդ ընկերությունների անունները ձեզ կփոխանցեմ։ Ընդհանուր առմամբ կարծում եմ, որ մենք պետք է կոչ անենք, որպեսզի բոլոր ընկերությունները, վճարումները պարտաճանաչ կատարվեն, որովհետև կարծում եմ, որ այս հիմնադրամը դեռ պետք է շարունակի մեծանալ, և մենք պետք է այս պրոցեսը հնարավորություն ունենանք ավելի շարունակել, այսինքն շահառու դարձնել ավելի վաղ ժամանակաշրջանում տեղի ունեցած վիրավորում ստացած և զոհված մեր հայրենակիցներին և նրանց ընտանիքի անդամներին։ Ընդհանուր առմամբ հարցի հետ անուղղակիորեն ներկապված այլ հարցեր, ելույթներ, առաջարկում եմ քվեարկության դնել հարցը, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումը ընդունվում է։